Երևի հենց այդտեղից սկսենք։ Կերպարներից մեկի անունն է իրականում պատմության մեջ եւ հետաքրքիր կերպով գլխավոր կերպարի անունը չէ։ Իմ ամենասիրելի կերպարն է եւ ինձ շատ հոգեհարազատ, եւ պատմության մեծ հատվածում կերպարը ներկայանում է ոչ թե աննման անունով, այլ փոփոխված անունով։ Եւ տվյալ փոփոխված անունը նման անունն է։ Նման։ Նման։ Ասիրում է ժամանակակից մարդու դրությունը, կարելի է ասել, երբ որ մենք բոլորս, չէ, այսօր ապրում ենք այնպիսի ժամանակներում, երբ մեր օրը անցնում է շատ ակտիվ, մենք անընդհատ տարբեր վայրեր ենք ներկայանում, օրը շատ խիտ ու լի է անցնում, բայց շատերիս ծանոթ է, որ օրվա վերջում ունենում ենք զգացողություն, որքանով ենք կարողացել ինքներս մեզ վերապրել այդ ամբողջ ընթացքի եւ իրադարձությունների միջև։ Երբ որ արտաքնապես տպավորություն է, որ ամեն ինչ կարծես թե մոտ է կատարյալին, այսինքն արտաքնապես մենք տեսնում ենք, որ ոչ մի մատնող նշաններ չկան, մարդը շատ ֆունկցիոնալ, առողջ, կայտառ, հաճախ շարունակում է կատարել իր գործառույթները, առօրյա պատասխանատվությունները, ներկայանալ, արձագանքել։ Այստեղ առաջանում է կարծես ճեղքվածք այս արտաքին թվացյալ ամբողջականության եւ ներքին այդ գնացող նոսրացման, կաթիլ-կաթիլ նվաղող ներկայության միջև։ Ու հենց այս տարանջատումը, աղճատումը հիմնական նյութն է, որի շուրջ պտտվում է վեպի սյուժեն։